այդ աթորի հրատարակչատունն է այստեղ ամենօրը ծapagrvում եւ լույս են ընծայվում գրքեր եւ ամսագրեր որոնք ներածում են հայագիտական եւ աստվածաբանական գրականության շարքերը 2013 թվականին հրատարակված 26 գրքերի գերչինը Զաքարիա Վարդապետ Բաղումյանի աշխատությունն է անապակ բազակի խնդիրը հայոց եկեղեցու 18-րդ դարի ն առաջին անգամ համագոհմանյորեն 안դրադառնում է ծիսաաստվածաբանական 1 խնդրի, թե ինչու հայոց եկեղեցինի տարբերություն քրիստոնեական մյուս եկեղեցիների սուրբ պատարակի ժամանակ ջուր չի խառնում հաղորդության բաժակի մեջ։ Այս աշխատության միտքը 10 տարի առաջ է ծագել, ասում է հայր Սուրբը, երբ Ալբանիայում արևելյան ուղափար եկեղեցիներով սուրբ պատարակ մատուցելիս տեսավ, որ նույնիսկ մեր դավանակից քույր եկեղեցիները ջուր են ավելացնում գինուն։ Աշխատության նպատակն է Ոչ թե քննադատել մյուս եկեղեցիներին եւ ասել, որ նրանք շեղվել են ուղափար դավանանքից եւ ճշմարտությունից, այլ մեր եկեղեցու հայրերի wartsapetների գրվածքների եւ մեր ուղափար մտածողության մեջ տեսնել թե ինչպես ենք մենք մեկնաբանել այս կամայն սուրբ գրային տեղին, ինչ հակափաստարկներ կամ փաստեր ենք ^{*} բերել ապացուցելու համար անապակ գինով պատարակին ու հայոց եկեղեցու ավանդությունը։ Անապակ գինով նույնն է թե անապակ բաժակով պատարակելը հաստատել է ինքը Քրիստոս ասում է հայր սուրբը։ Ավետարանում խոսք չկա ջերի մասին։ Գրիգոր Լուսավորիչը նույնպես պահպանել է առաքելական շրջանի ավանդույթը պատարակելով անապակ գինով։ Հովհանոցնեցի հայրապետը ևս 8-րդ դարում 안դրադարձել է այս հարցին հորդորելով չշեղվել հավատքի օր հաստատած կանոնից։ Նշենք, որ անապակ բաժակով են պատարակում նաև կաթոլիկ հայերը։ Իմ կարծիքով ընդհանրական եկեղեցում եղել են երկու ավանդություններ՝ եւ ջրախարան գինով եւ անապակ գինով։ Խնդիրը պաստորեն արդեն քննարկման հարց է դառնում այս ժամանակ, երբ Խաղկեդոնի ժողովից հետո 451 թվականից հետո գործնական տիսական կյանքը ստանում է իր աստվածաբանական հիմնավորումները։ Օրինակ Վարդան Այգեկցին, որը անզնտ պես մասնակցել է Կիրիկիայի Լևոն 2-րդ Մեծագործ թակավոյի թագադրման արարողությունը 1198 թվականին նա նշում է որ ጳጳական նվիրակը որը եկել էր Հռոմից անապակ գինով արես պատարակը եւ նրա հարցմանը ጳጳական նվիրակը պատասխանում է որ այո մենք ջրախառն գինով ենք պատարակում բայց հազվագյուտ հազվադեպ դեպքերում նաեւ անապակ գինով ենք պատարակում Աշխատությունը նախատեսված է Աստվածաբանների, հայագետների եւ ընթերցողների լայն շրջանակի համար։ Հեղինակն օգտվել է շուրջ 200 անուն գրականությունից, այդ թվում հայերեն ծերագրերից, տպագիր աղբյուրներից եւ օտարալեզու ուսումնասիրություններից։ Նա հանդիպել եւ այս հարցը քննարկել է նաեւ անգլիկան եւ ուղափար եկեղեցիների անվան տիսագետների եւ կանոնագետների հետ։ Նրանք իրենց հոդվածներում բազմիցս անդրադարձել են այս հարցին, երբեմն նույնիսկ հայ եկեղեցուն ուղված քննադատությամբ։ Նրանք ցանոթ են հայկական աղբյուրներին, եւ ինչպես Միքայել Չամչյանն է ժամանակին նկատել, ասում է որ այս խնդրին ավելի խորամոխ լինելու եւ ճշմարտապես հասկանալու համար պետք է հայկական աղբյուրները ընթերցել։ Այս տիսական սովորության հիմքերից մեկն էլ բացի աստվածաբանական, հայրաբանական, սուբգրային հիմնավորումներից, նաեւ մեծ ազգային մտածողության արդյունքն է որովհետև մեր եկեղեցու վարդապետների եւ հայրերի համար երբ որ մենք ջուր ենք խառնում այստեղ նրանք տեսել են քաղկեդոնականության նեստորականության ապականության նշան հեղինակը նպատակ ունի անապակ բաժակի խնդիրը հայոց եկեղեցու աշխատությունը թարգմանել անգլերեն եւ ռուսերեն սա հայր Զաքարիայի 5-րդ գիրքն է 6-րդը նվիրվելու է հաղորդության բաղարջացի թեմայի ուսումնասիրության Կարինա Հարությունյան, Ռոբերտ Խարազյան, եկեղեցական կանք